Հարգելի լրագրողներ, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, շնորհավորում եմ ձեզ գալիք նոր տարվա և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Անցնող տարին բուրն ու ծանրաբեռնված էր աշխատանքի առումով և յուրահատուկ ու շրջադարձային մեր երկրի և մեր ժողովրդի պատմության տեսանկյունից։ Ձեր ամենօրյա աշխատանքային գործնեությամբ դուք տարեգրում եք այդ պատմությունը, հրապարակայնացնում եք երկրի անցուդարձը, վերհանում ութերը շատ հաճախ նաև դեպի առաջ տանող ճանապարհներ ցույց տալիս։ Իմ տպավորությամբ ձեր առաքելությունը դուք այս տարի կատարել եք բարձր արդյունավետությամբ, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալ եմ առաջին հերթին հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների իրականացման ընթացքում ձեր ներդրած ջանքերի և կատարած մեծացավալ աշխատանքի համար։ Դուք և արտերկրի ձեր գործընկերները պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ կարողացաք միջազգային հանրության համար առավել տեսանելի դարձնել Հայաստանի և հայ ժողովրդի հանձնառությունը ցեղասպանությունների կանխարգելման, ցեղասպանության ենթարկված ժողովրդների իրավունքների վերականգնման և պատմական արդարության հաստատման գործում։ Ցույց տվեցիք մեր պայքարի համամարտկային բնույթը։ Միաժամանակ դուք նաև կարողացաք մեր հասարակությանը և միջազգային հանրությանը ներկայացնել առաջադեմ մարդկության, նաև թուրքական հասարակության առողջ հատվածի համերաշխությունը մեր ժողովրդի ցավին և իղձերին։ Չեմ կարող շրջանցել մեր պետության զարգացման և ժողովրդավարության ամրապնդման ճանապարհին արձանագրած շրջադարձային առաջընթացի սահմանադրության փոփոխությունների թեման։ Օգտվելով առիթից, իմ երախտագիտությունն եմ հայտնում ձեզ բարեփոխումների ողջ գործընթացում ցուցաբերած պրոֆեսիոնալ, բարեխիղճ ու ակտիվ աշխատանքի համար, որն արտահայտվեց կողմ և դեմ կարծիքների բազմությունը լայնորեն ներկայացնելու սկսած մինչև հանրաքվեի ընթացքում տեղամասերում տեղի ունեցած խախտումների արձանագրում և մատնանշում։ Ոչ մի կասկած չունեմ, որ բարեփոխումների գործընթացն այսչափ ընդգրկուն չէր լինի, եթե չլինեին ձեր մասնագիտական նվիրումն ու պատասխանատվության զգացումը։ Հարգելի լրագրողներ, ձեզնից շատերը տարվա ընթացքում իրենց առաքելությունն իրականացնելիս երբեմն բախվել են դժվարությունների և պատվով հաղթահարել դրանք։ Մեկ առանձին դրվագում անշուշտ գործ ենք ունեցել նաև իրողության հետ, որը չի տեղավորվում լրագրողական գործնեության ազատության այն պատկերացումների մեջ, որոնց վերաբերյալ մեր հասարակությունում և իշխանությունում վաղուց արդեն կա կատարյալ կոնսենսուս։ Գոհացի չէ, որ տվյալ դեպքում արձագանքն էլ համահունչ էր բոլորի կողմից։ Իսկ ընդհանուր առմամբ այսօր մենք հաստատապես կարող ենք արձանագրել, որ լրագրողական ազատությունները Հայաստանում շատ մոտ են ժամանակակից առաջադեմ պահանջներին, և սա համատեղ հետևողական աշխատանքի արդյունք է և մեծ ձեռքբերում։ Մենք իհարկե կարող ենք տարբերվող կարծիքներ ունենալ այսօրվա լրագրության բովանդակության, խորության, անաչառության մասին, կարող ենք համաձայնության գալ կամ չգալ կարելիի և անթույլատրելիի սահմանների մասին, կարող ենք որևէ սահմանի գոյությունն ընդհանրապես, կան չէ նաև մարդիկ, որ այսպես են կարծում, բայց արդեն քննարկման այլ թեմա է։ Մի բանով սակայն համակարծիք չլինել չենք կարող, ազատ մամուլը արժեք է և մենք այդ հարցում ճիշտ ճանապարհի վրա ենք։ Սիրելի լրագրողներ, մենք մտնում ենք 2016 թվական մեծ հույսերով և ծրագրերով։
Միաժամանակ բոլորս էլ գիտակցում ենք, որ մեր խնդիրները տակավին լուծված չեն եւ դեռ շատ անելիքներ ունենք, որպեսզի մեր երկիրը դառնանք այնպիսին, ինչպիսին երազում ենք։ Մեր փորձը հուշում է, որ դրան կարելի է հասնել միայն համատեղ աշխատանքով, որից անմասն չպետք է մնան լրագրողական համայնքն ու լրատվամիջոցները։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների արդիվ, մաղթում եմ, որ գալիք տարում եւս ձեր գործնեությունը իրականացնեք մասնագիտական պարտքի բարձր զգացումով, լինեք սկզբունքային եւ հետեւողական։ Ձեզ եւ ձեր ընտանիքներին մաղթում եմ երջանկություն, իսկ ձեր ձեռնարկներին հաջողություններ։ Շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ։